Նպատակիդ հասար, ես էլ ուզածդ։ Արգամ հիմա ոչ հարմար տեղն է, ոչ էլ ժամանակը։ Ես իրան շատ հարմար տեղում ու շատ ճիշտ ժամանակին զգուշացրել էի, որ քերուն հասցնելու է այսօրվան։ Հանգիստ թող երեխուս, Արգամ։ Ես իմ ընտանիքի խաղաղության, համերաշխության, ապագայի հաշվին մեծ բաժին եմ տպել քեզ։ Ոչ մի դավլուր, վիճակը չի կայունան։ Ես էլ հաստատուկն է, որ կապացուցեր իմ հոր անեղությունը ու իրան մահապատժի չեն ենթարկի։ Այդ ժամանակ ոմանց հառել են, ոմանց վախացրել են։ Դու քո վրեժի մասին մենակ այն ժամանակ ես հիշում, երբ որ քեզ ձեռա տալիս։ Բայց երբ հարցը Տաթևին է վերաբերվում, դու չես հիշում դրա մասին։ Ուրեմն քեզ կարելի է իրեն սիրել, իսկ ինձ իմ հորը չի կարելի։ Ես մա պիտի քեզ հարցնեմ նորից։ Դու իմ հետ գնաս, որ ասեսա պիտի հիմա գա։ Գալիս ես ապես։ Պատվից առավել, այսօր, Armenia TV-ի եթերում։